ժողովուրդը այսպեսի մի դարձված ունի ժողովրդական լեզվով, ասում է գողը առաջինն է բղավում, բռնեք գողին։ Ում վրայից այդ հոտը գալիս է գործակալական եւ իր շրջապատի, ավելի լավ է թող իրենք խոսեն։ Որ թվերին ինչպես որ երկրների հատուկ ծառայությունների կողմից հավաքագրվել, ձեզ վստահաբար եմ ասում, այլ երկրների հատուկ ծառայությունների համար, որոնք որ հավաքագրվել են, հա, որի մասին կարող է Փաշինյանը ենթադրում է կամ չգիտի։ Լավ, ասենք տեսականորեն կար Խորհրդային Միություն։ Մեր եկեղեցու հոգևոր սպասավորները նաև աշխատում էին այլ երկրների հետ։ Հա? Օրինակ Փաշինյանի պապիկը, երբ որ 40-ականներին հայրենական պատերազմի ժամանակ գերեվարվել է, հետո ծառայել է հայկական լեգեոնում, որը Խորհրդային Միության դեմ պետք է, չէ, բան աներ։ Օրինակ դրա մասին խի չի խոսում։ Բաց աղբյուր կա Ռուսաստանում բոլոր զոհվածների մասին։ Ես անձամբ ստուգել եմ, օրինակ իմ պապը զոհվել է 43-ին, հավաքել եմ, բերել է, որտեղ ծնված, քանի տարեկան, որտեղ է զոհվել, ինչ կոչում է ունեցել։ Իր պապու մասին այդտեղ գրված է, լեգեոնում է ծառայում։